Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Վարչապետ Կարեն Կարապետյանը Մոսկվայում հանդիպում է ունեցել հայ համայնքի ներկայացուցիչների հետ, որտեղ գործարար Սամվել Կարապետյանը հայտարարել է, որ նոր և մեծածավալ ներդրումներ են սպասվում Հայաստանում, մասնավորապես Լոռու մարզում։ Մանրամասները մեր գործընկերների տեսանյութում։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանատանը, հայ համայնքն ու հայ գործարարները սպասում են Հայաստանի վարչապետին։ Նոր Նախիջևանի և Ռուսաստանի հայոց թեմի առաջնորդ Տեր Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանի աղոթքից հետո վարչապետ Կարեն Կարապետյանը խոսեց պաշտոնական այցի և ռուս գործընկերոջ հետ ունեցած քննարկումների մասին։ Կրթություն, մշակույթ, տնտեսություն, հայ համայնքի հետ հանդիպմանը հայ համայնքի ներկայացուցիչները վարչապետ Կարեն Կարապետյանին ուղեցին գրեթե բոլոր ոլորտներին վերաբերող հարցեր։ Կառավարության ղեկավարը նշեց, որ մարզերում իրականացվում են ներդրումային ծրագիր, օրինակ Գյումրից ներկայացված 8 ներդրումային ծրագրերից 7-ն արդեն իրականություն է դառնալու։ Կառավարության ղեկավարը տեղեկացրեց, որ Դմիտրի Մեդվեդևի հետ քննարկել են ներդրումների ծավալն ավելացնելու հիմնադրամ ստեղծելու հնարավոր ուղիները։ Համապատասխան գերատեսչություններին հանձնարարականներ են տրվել վերլուծելու նման հիմնադրամ ստեղծելու հնարավորությունը, ներդրումային համագործակցության ուղղությունները և ֆինանսավորման աղբյուրները։ Ռուսական կապիտալը ընդլայնելու համար կստեղծվի հայ-ռուսական ինտեգրացիոն ֆոնդ։ Պայմանավորվածություն կա գյուղատնտեսական ապրանքների մասով։ Համագործակցելու ենք ռազմական ու նաև էներգետիկ ոլորտներում։ Մեր բոլոր առաջարկները դրական պատասխան ստացան և մենք արդեն հստակեցրել ենք մեր անելիքները։ Հայազգի մեծանուն Բևեռախույզը գիտնական ու հասարակական քաղաքական գործիչը հետևում է Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Ասում է, որ Հայաստանի կառավարության ղեկավարը ծանր բեռ է վերցրել իր ուսերին և նրա ճիշտ վարած քաղաքականությունից է նաև պայմանավորված Հայաստանի ճակատագիրը։ Կարեն Կարապետյանի հետ Կարելիայում միասին հանգստացել ենք, սակայն ոչ ոք չգիտեր, որ նա Հայաստանի վարչապետ կդառնա։ Ես որպես պետդումայի ներկայացուցիչ գրեթե ամեն օր հանդիպում եմ հայ համայնքի ներկայացուցիչներին։ Ռուսաստանում հայ համայնքը ևս իր աջակցությունը ցուցաբերի կառավարությանը և կամրապնդի կապերը։ Գործարար Սամվել Կարապետյանը տեղեկացնում է, նոր ներդրումներ է նախատեսվում իրականացնել Հայաստանում, մասնավորապես մարզերում։ Ոլորտները տարբեր են՝ արտադրությունից մինչև ծառայությունների մատուցում։ 300 միլիոնը խոսենք մարտին։ Լոռի մարզին մենք առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնելու և հիմնական ներդրումների, ոչ թե հիմնական ներդրումների ագին մեծ մաս ուղղել ենք Լոռու մարզ։ Տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահա Մարտիրոսյանն էլ հանդիպել է Ռուսաստանի Դաշնության արդյունաբերության և առևտրի նախարար Դենիս Մանտուրովին։ Վահա Մարտիրոսյանը ներկայացրել է հայկական ազգային ավիափոխադրողների փոխադրումներ կատարելու հնարավորությունը։ Քննարկել են Սուխոյի քաղաքացիական ինքնաթիռներ և համաձայնություն ընկերությունների հետ համատեղ նախագիծը, ըստ որի հայկական ազգային ավիափոխադրողները հնարավորություն կունենան SSG-100 ինքնաթիռով փոխադրումներ իրականացնել։ Մենք ունենք շատ լայն շրջանակ քննարկումների, դա վերաբերում է և օդային փոխադրումներին, և տրանսպորտային համակարգերին, և ճանապարհաշինության։ Նախարարի խոսքով SSG-100 ինքնաթիռով փոխադրումներ իրականացնելու ուղղությամբ որոշակի աշխատանք է կատարվել։ Կողմերի ներկայացուցիչները ձևավորել են ծրագրի իրականացման համատեղ աշխատանքային խումբ։ Նախանշվում են կողմերի մասնակցության չափանիշներն ու պայմանները։ Մշակվել է նախագծի ճանապարհային քարտեզը։ Կառավարության ղեկավարը Ռուսաստան կատարած իր պաշտոնական առաջին հայցից գոհ է։ Լրագրողներին տեղեկացրեց, որ Ռուսաստանի Դաշնության տարբեր գերատեսչությունների հետ հանդիպումները եղել են կառուցողական և առարկայական։ Ունենք բազմաթիվ հեռանկարներ, մենք որոշակի առաջարկներ ենք արել, որով որ դիվերսիֆիկացրել ենք այն տրանզիցիոն ոլորտները, որտեղ մենք համագործակցում ենք, և ստացել ենք մեր ռուս գործընկերների համաձայնությունը։ Կարեն Կարապետյանի խոսքով դա առաջին հերթին վերաբերում է հայ-ռուսական ինտեգրացիոն ֆոնդին, որտեղ ռուսական կապիտալը ներդրումներ է անելու Հայաստանի տնտեսության մեջ։ Երկրորդը դա մեր ազատ տնտեսական գոտին է Իրանի սահմանի վրա, որտեղ մենք հրավիրել ենք ռուսական կապիտալը, որը հետաքրություններ ունի Իրանում։ Երրորդը դա գյուղատնտեսության նախարարության համար որոշակի սարքավորումների և տեխնիկայի մատակարարումն է լիզինգային սկզբունքով, որտեղ որ նույնպես որակապես մենք կարող ենք այդ ոլորտում կատարել փոփոխություններ։ Պաշտոնական այցի երկրորդ օրը վարչապետ Կարեն Կարապետյանն այցելեց անհայտ զինվորի հուշարձան։
Կարեն Կարապետյանի հաջորդ կանգառը Մոսկվայի եկեղեցական համալիրն էր։ Գոհաբանական աղոտ քնչեցրեց Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդ Տեր Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանը։ Մինչև Հայաստանից ժամանած պատվիրակությունը շրջայց կկատարեր, թեմի առաջնորդը վարչապետի նվիրեց Ռուբեն Գալեչյանի Հայաստանը համաշխարհային քարտեզագրության մեջ եռալեզու աշխատությունը։ Նաիրի Մուրադյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական, Մոսկվա, Ռուսաստան։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետարանում հաշվետվությունները շարունակվում են։ Այսօր մարզի ղեկավարը լսել է Տիմ ՀԳՄ հարցերով վարչության և իրավաբանական բաժնի ներկայացուցիչներին։ Մանրամասները ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Մարզի տեղական ինքնակառավարման մարմիններին մեթոդական և խորհրդատվության օգնության կազմակերպումը, համայնքներում առկա խնդիրների լուծմանը քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների մասնակցության առավել ակտիվ ներգրավումը։ Տարածքային կառավարման բնագավառում կատարվել են հետևյալ աշխատանքները. Նախապատրաստվել և անցկացվել մարզկոցի 4 նիստեր, որ ընդգրկվել են և քննարկվել 13 հարց։ Դավիթ Մանուչարյանը զեկուցեց նաև, որ ներկայացվել է պաշտոնական թղթակցության 1117 պատասխանների նախագծեր, ուսումնասիրվել է քաղաքացիներից ստացված 77 դիմում բողոքներ ու առաջարկություններ, ներկայացվել են դրանց պատասխանների նախագծերը։ Ըստ անհրաժեշտության և ստացված հանձնարարականների էլ կազմվել են համայնքների թիմերին ուղարկվել 132 շրջաբերական գրություն։ Վարչությունը նաև համակարգել է համայնքների 2015 թվականի բյուջեների կատարման տարեկան հաշվետություններին մարզպետանի ներկայացուցիչների մասնակցության աշխատանքները։ Տարածքային կառավարման ու զարգացման նախարարությունը ներկայացվել է 2017-ի հունվարի 1-ի դրությամբ մարզի համայնքների տեղեկատվական բազան։ Վարչության կողմից բարբերաբար հավաքագրվել ևս երամսիակների Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու զարգացման նախարարությունը ներկայացվել համայնքների ղեկավարների ու ավականների կողմից կազմակերպված ընդունելություններին մասնակցած քաղաքացիների թվականակի վերաբերյալ տեղեկատվությունը։ Կազմակերպվել է նաև տեղական ինքնակառավարման մարմինների կողմից ընդունված որոշումների օրինականության վերահսկումը։ Մարզի համայնքներում իրականացված վերջական վերահսկողության արդյունքների վերլուծությունը ցույց են տվել, որ զգալի առաջընթաց կա համայնքի ղեկավարի սեփական և պետության պատվիրակված լիազորությունների և համայնքի ավականու լիազորությունների իրականացման համար անհրաժեշտ իրավական ակտերով կարգավորող կարգերի և ընդհանցակարգերի հաստատման ուղղությամբ։ Հաշվետուտարում համայնքապետարանի աշխատակազմերի համայնքային ծառայության թափուր պաշտոնները զբաղեցնելու համար հայտարարվել է 139 մրցույթ, որից կայացել է 75-ը։ Մրցույթներին մասնակցելու համար էլ դիմել է 99 քաղաքացի, մրցույթներին մասնակցել է 96-ը։ Դրանց արդյունքում հաղթող են ճանաչվել 75 մասնակից, նրանցից 74-ը նշանակվել են թափուր պաշտոններում։ Վարչության պետը հավաստիացրեց, որ մարզի 107 համայնքներից 57-ն էլ ապահովված է համայնքային կառավարման տեղեկատվական համակարգով 53%։ Մարզի 52 համայնք ունի ինտերնետային կայք, սակայն այդ կայքերի շահագործման մակարդակը դեռևս գոհացուցիչ չէ։ 52 կայքում տարածքային կառավարման ու զարգացման նախարարության կողմից իրականացվել է մշտադիտարկ կում, որի արդյունքում որպես սահմանված կարգով վարվող կայքեր են համարվում մարզի 25 համայնքների կայքերը։ Վարչության կողմից հետևողական աշխատանքներ են կատարվում համայնքների կողմից այդ կայքերում առկա նյութերի թարմացման ուղղությամբ։ Իսկ ահա մարզի բոլոր համայնքներն ապահովված են համակարգիչներով, սակայն որոշ համայնքներում առկա է մեկ համակարգիչ, որով վարվում են նաև համայնքի գույքահարկի ու հողի հարկի բազանները, իսկ այդ համակարգիչներով այլ գործառույթներ կատարել է խորուրդ չի տրվում։ Լոռու մարզպետի որոշումներով մարզի տարածքում կազմակերպվել և անցկացվել մարզի բնակության պաշտպանության համակարգի նախապատրաստական տարեկան հիմնական միջոցառումների պլանով սահմանված միջոցառումներ, շտաբային ու հատուկ տակտիկական ուսումնավարժություններ։ Տեղական ինքնակառավարման բնագավառում 2016 թվականին անցկացվել թիմերի հերթական և արտահերթ ընտրություններ 94 համայնքներում, որից 79 համայնքի ղեկավարի և ավականու անդամների, 5 համայնքի ղեկավարի և 10 ավականու անդամների։ Դիմ ընտրությունների նախապատրաստման և անցկացման կազմակերպման աշխատանքներում աջակցություն է ցուցաբերվել մարզի ինտրատարածքային ընտրական և տեղամասային ընտրական հանձնաժողովներին։ 2017-ի անելիքները ևս հաշվետվության մաս են կազմում։ Տարվա ընթացքում խոշորացված համայնքների թիմերին մեթոդական խորհրդատվական ու գործնական աջակցության կազմակերպումը 3000 և ավելի բնակիչ ունեցող Մեծավան, Օձուն, Ջրաշեն համայնքների պաշտոնական համացանցային կայքերի վարման կազմակերպման աջակցության աշխատանքների իրականացումը և այլ հարցեր։ Վարչությունը հանձնարարական էլ ստացավ մարզի ղեկավարի կողմից խիստ վերահսկողություն սահմանել համայնքների տեղեկատվական համակարգերի գործունեության վրա ու դրանց կիրառելիությունը հասցնել առավելագույնի։ 12
Միաժամկետում է լուսումնասիրություն կազմակերպել Վանաձորի քաղաքապետարանում քաղաքացիների սպասարկման գրասենյակ ունենալու առումով։ Մարզպետը նշեց, որ այդ հարցով պատրաստակամ է հայցել նաև միջազգային կազմակերպությունների աջակցությունը։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակների արդյունավետությունը հասցնելու նաև Վանաձոր, այնպես ինչպես այսօր իրականացվում է Թումանյան և Արավելտի քաղաքներում։ Օրվա երկրորդ կեսին հաշվետվությամբ ներկացավ նաև իրավաբանական բաժին Ալիք Սարգսյանը, զեկուցեց, որ 2016 թվականի ընթացքում մարզպետի կողմից ընդունվել է 554 որոշում, արձակվել 313 կարգադրություն։ Բաժնի կողմից մշտապես իրականացվում է կառուցվածքային ստորաբաժանումների ստացված իրավականակտերի նախագծերի իրավական փորձաքննություն, խմբագրման աշխատանքներ, համարակալում, գրանցում, գրանցամատյաններում և էլեկտրոնային առաքում շահագրգիռ ստորաբաժանումներին։ Մենք հստակ պատկերացնում ենք, որ մեր գործառութային առումով գրեթե որևէ խնդիր չունենք, բայց երբ որ մեր աշխատանքը վերաբերվում է համայնքներին, խնդիրները բնականաբար դառնում են բազմաթիվ։ Եվ միակ տարբերակը դա վարչական ստուգումները, ուրիշ տարբերակներ մենք չունենք։ Վարչական ստուգումները հիմա թե կդառնա իրավական և մասնագիտական ուսումնասիրությունների հանձնաժողով, թե ինչ, դա անում է հետքանեական չի, կարևորը, որ մենք նույն տարբերակի մեջ ձևաչափում ստուգումներ անելու իրավունք։ Իրականում երբեք մենք համայնքի ղեկավարի պատժելու մտադրություն չենք ունեցել, չենք էլ ունենա։ Մեր նպատակը նաև աշխատանքի կարգախմբությունը բարձրացնել, մեր նպատակը նաև, որպեսզի համայնքի ղեկավարները աշխատեն ուղղակի տարի սահմանը։ Հաշվետու ժամանակաշրջանում պարբերաբար իրականացվել է շուրջ 170 քաղաքացիների ընդունելություն, անհրաժեշտության դեպքում իրավական խորհրդատվություն։ Մշտապես Մարզպետանի համապատասխան ստորաբաժանումը տրամադրվում է տեղեկատվություն Մարզպետանի կայքում տեղադրելու համար։ Բաժնի կողմից 2017 թվականի ընթացքում էլ նախատեսվում է իրավական ու մասնագիտական հսկողություն իրականացնել մարզի 35 համայնքում։ Բաժնի պետն առաջարկեց ընթացիկ տարում ընտրական կարգով վերահսկել նաև մարզային ենթակայության առողջապահական հիմնարկների ղեկավարների կողմից արձակված հրամանները, արկաթերությունները բացահայտելու ու դրանք նվազագույնի հասցնելու նպատակով։ Առաջարկը Մարզպետի կողմից արժանացավ հավանության։ Անդրադառնալով վարչական հսկողությանը, Մարզպետը հանձնարարեց այսուհետ մեծ ուշադրություն դարձնել նաև հարկային պարտավորությունների վերաբերյալ ծառուցագրերի ուղարկման խնդրին։ Որոշումները վերաբերում են հետևյալ հարցերին՝ տեղական ինքնակառավարում, առողջապահություն և սոցիալապահություն, ֆեդերալային հարցեր, շփոթություն, մշակույթ, հողօգտագործում, ֆինանսական հարցեր, տրանսպորտ, զորակոչ, գաղտնի որոշումներ, վարչական հսկողություն և այլն։ Կարգադրությունները վերաբերում են հետևյալ հարցերին՝ հիմնականում կադրային, ֆինանսական, առողջապահություն, կրթություն, գյուղատնտեսություն և բնապահպանություն, մշակույթ և սպորտ, զորակոչ ենթարկված հարցեր։ Արթուր Նալբանդյանը հաշվետվությունները բավարար գնահատեց, հույս հայտնելով, որ ստորաբաժանումները նույնքան պատասխանատվությամբ կաշխատեն նաև 2017-ին։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այլ թեմաներից, Ստեփանավանում վերաբացվել է Արջին բանկի հիմնանորոգված մասնաճյուղը, այն այսուհետ ևս քաղաքի և տարածաշրջանի բնակչությանը կմատուցի որակյալ ծառայություններ։ Թեմայի շարունակությունը տեսանյութում։ Ստեփանավանի Սոս Սարգսյան 26 հասցեում վերաբացվեց Արշին բանկի վերանորոգված ու կահավորված տարածքային գրասենյակը։ Այն ամբողջությամբ վերափոխվել է, ստանալով պայծառ ու լուսավոր տեսք, ապահովել է հարմարավետ ու հաճելի մթնոլորտ։ Բանկի Ստեփանավանի մասնաճյուղը սպասարկում է 60,000-ից ավելի քաղաքացու, տրամադրում 2 տասնյակից ավելի ծառայություններ, հաշիվների, քարտերի սպասարկում, վարկեր և այլն։ Ուստի գրասենյակի թարմացումն ու վերազինումը ոչ միայն հաճելի, այլ նաև կարևոր անհրաժեշտություն էր քաղաքի համար։ Արջին բանկի ռազմավարական զարգացման տնօրեն Արմեն Գասպարյանի խոսքով, բանկը մեծ ուշադրություն է դարձնում մարզերում իր մասնաճյուղային ցանցի զարգացմանը և շահագրգռված է տեղում զարգացնել նոր բանկային տեխնոլոգիաները, վերապատրաստել անձնակազմի և առաջնորդվելով հաճախորդի շահերով նրանց ծանոթացնել բանկի հետ աշխատելու նոր, ժամանակակից և հարմարավետ ձևերին։ Արշին բանկը միշտ կարևորել է մարզերում իր գրասենյակների արտաքին տեսքը և հիմնական նպատակը մեր մարզերում մեր հաճախորդներին լավագույն ծառայությունների որակ և լրացուցիչ հարմարավետություն ապահովելն է։ Բանկի քաղաքականությունը շուկային ներկայանալ որպես միասնական բրենդով ավելի թափանցիկ, ավելի մոտ հաճախորդներին, որը դուք նաև կարող եք նկատել մեր վերափոխված արտաքին տեսքից։
Ծառայությունները նույնն են, սակայն կարող եմ նշել, որ մասնաճյուղը բացի վերանորոգումից նաև վերազինվել է եւ համոզված ենք, որ սա դրական կերպով կանդրադառնա ծառայությունների մատուցման որակի մեր բիզնես պրոցեսների արդյունավետության, ինչը վերջին հաշվով նույնպես նպաստելու է հաճախորդների ավելի լավ սպասարկմանը։ Արդին բանկը միջազգային գազմագերպությունների գնահատմամբ շարունակաբար Հայաստանյան լավագույն բանկերի եռյակում է։ Բանկի մասնաճյուղային ցանցը ամենամեծն է Հայաստանում և ընդգրկում է թվով 70 ունիվերսալ սպասարկման կետ։ Ներկայում վերանորոգվել և բրենդին է հարմարեցվել 43 մասնաճյուղ։ Այս տարի մտադիր են վերանորոգել ևս 7-ից 8-ը։ Ձեռնարկատեր Կարեն Հարությունյանը բանկի ծառայություններից օգտվում է սկսած 2001 թվականից, գրասենյակի դրական փոփոխություններից շատ գոհ է։ Ասում է, նախկինան հարմարությունները վերացվել են, բարելավված պայմաններում հաստատ ավելի շատ հաճախորդների կարելի է սպասել։ Շատ։ Ես գիտեմ մարդիկ, որ ձեր այս բանկից չէին օգտվում, որովհետև երկրորդ հարկի բարձանային։ Ես հիմա շատ ընտիրա, շատ։ Ինձ թվում հաճախորդները շատ երկան։ Շատ երկան։ Սեդաթունյանը ևս իր բանկային գործարքները վստահել է այս բանկին։ Համոզված է, նոր ավելի դրամադրող ու հաճելի պայմանները դուր կգան բոլոր հաճախորդներին։ Ես ուրախ եմ Աչշին բանկի համար, որովհետև նա ամենավստահելի բանկերից մեկն է այսօր մեր քաղաքում և ընդհանրապես հանրապետությունում, և ինձ թվում է, որ հաճախորդը այցելելով այս հրաշալի պայմանները իրեն ավելի լավ կզգա, ավելի վստահ։ Արջին բանկի Ստեփան Ավանի մասնաճյուղի վերաբացման կապակցությամբ հյուրերը բաժակ բարձրացրին, շնորհավորելով ու մաղթելով, որ սա լինի սպասարկման որակի բարձրացման և շուկայում բանկի մրցունակության ուժեղացման հերթական անձդարարը։ Հերմինե Յավերյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այժմ մեկ հայտարարություն մասնակցային լրատվության վերաբերյալ և տեսանյութ թիմի անդամներից մեկի կողմից, ներկայացնում է Գոհար Մովսիսյանը։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայության մասնակցային լրատվություն նախագծի շրջանակում մասնակիցներից մեկը մեզ է ներկայացրել տեսանյութ սպիտակի գերմանական կոչվող տնակային ավանի բնակիչների խնդիրների մասին, որից իմանում ենք, որ թաղամասում բնակվում է 46 ընտանիք։ Տնակները վաղուց արդեն բնակության համար պիտանի չեն, չկան սանիտարահիգենիկ անհրաժեշտ պայմաններ։ Ժամանակավոր բնակության համար հատկացված կացարանների բնակիչները դժգոհում են նաև ներհամայնքային տրանսպորտից, որից օգտվելու համար ստիպված 2 կիլոմետր ոտքով են կտրում։ Բնակիչներին հուզող խնդիրներից մեկն էլ աշխատատեղերի բացակայությունն է, տնակային ավանի բնակիչները հույս ունեն, որ մի օր կարժանանան պատկան մարմինների ուշադրությանը։ 2 տարի է մեր երեխեքը չեն կարող աշխատանք գտնել, որ կազմակերպություն, որտեղ դիմեր, ասում են չկա, գոյություն չունի, մենք էլ վարելափայտ ենք, վարեն ծմերը մեզ վարելի կապետ, ընդամենը թոշագար մարդուկին ենք, թոշագներս է շատ չնչին գումարա, կարան կապենք էտ գումարով, հասած տղաներ են 18 ու 19 տարեկան, կարելի է տենց ապրել, էլ մեկն էլ ավարտած փոքրը ստանը նստածա, ոչ մի տեղ, ոչ մի հնարավորություն չկա, որ աշխատի։ Մեր կացարանները ներկայումս փթած վիճակում են, բայց ունակությունը կորցնելով մեզ անհանգստացնում է այն հարցերը, որ կենդանիները, սողունները կամ գիշատիչ կենդանիները փորձում են հոշոտել փոքր երեխաներին կամ մնացած պահերին։ Հիմա ներկայում երկրաշարժից հետո ոչ մի ղեկավար մարմինների ուշադրության կենտրոնում չենք, արդյոք որևիցի մեկ ղեկավար մարմին կհետաքրքրվի, որ գերմանացիների վերանորոգած կամ հավաքած կացարաններում կան տնտեսություններ, որոնք ներկայումս բազմանդամ ընտանիքներ են, բայց ինձանի վատթար վիճակում են։ Գոհար Մովսիսյան, Կարեն Արղամանյան, Մոլորակ։ Մասնակցային լրատվություն, ինչ է սա։ Այսուհետ Լոռու մարզի գյուղական համայնքի յուրաքանչյուր բնակիչ Ֆորտունա մարզային հեռուստաընկերություն կարող է ներկայացնել կամ էլեկտրոնային հասցեով ուղարկել համայնքում տեղի ունեցած իրադարձության կամ խնդրի մասին տեսանյութ, իսկ տեղեկություններով, եթե դուք հետաքրքրված եք լրագրողի աշխատանքով կամ մտահոգված եք ձեր համայնքի խնդիրներով, սա լայն հնարավորություն է ինչպես փորձ ձեռք բերելու, այնպես էլ ձեր համայնքի խնդիրներն ու առավելությունները հանրությանը ներկայացնելու համար։ Համայնքային լրագրողական թիմի անդամը դառնալու համար պետք է զանգահարել 077 40 32 59 հեռախոսահամարով կամ կապ հաստատել գրելով fortunanews@gmail.ru էլեկտրոնային հասցեին։ Ուշադրություն, մասնակցային լրատվության շրջանակներում չեն կարող հեռարձակվել գովազդային տեսանյութեր։
Եթե դուք չունեք պրոֆեսիոնալ տեխնիկա, հոգ չէ, ընդունվում են վիդեոտեսագրություններ նաև նկարահանված սիրողական սարքերով։ Առաջիկայում մասնակցային լրատվության թիմի ակտիվ անդամների համար կկազմակերպվեն նաև դասընթացներ։ Ֆորտունա հեռուստաընկերություն, իրազեկման լայն հարթակ յուրաքանչյուրի համար։ Վանաձորում քանի ամուսնություն և քանի ամուսնալուծություն է գրանցվել այս տարվա ընթացքում, որի թիվն է ավելացել, փորձել է պարզել իմ գործընկերը։ Ի տարբերություն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի, ընթացիկ տարվա հաշվետու ժամանակահատվածում որոշ ցուցանիշներ աճել են, որոշներն էլ նվազել։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնում աճի արձանագրվել ծնունդների մասով։ Նախորդ տարվա 74-ի փոխարեն այս տարի գրանցվել է 102 ծնունդ։ Աճել է նաև մահացության ցուցանիշը։ Նախորդ տարվա հաշվետու ժամանակահատվածի 105-ի փոխարեն 113 մահ է արձանագրվել։ Աճ է գրանցել նաև ամուսնալուծության ցուցանիշը նախորդ տարվա 5-ի փոխարեն այս տարվա հունվարի 24-ի դրությամբ գրանցվել է 15 ամուսնալուծություն։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի տարածքային բաժնի պետ Հասմիկ Այվազյանը փաստում է սովորաբար հունվարին կտրուկաճում է ամուսնալուծությունների թիվը, պայմանավորված քաղաքացիների արտերկրում հաստատվելու գործոնով։ Տարեկան կտրվածքով, սակայն, ամուսնալուծությունների թիվը չի գերազանցում նախորդ տարիների ցուցանիշը։ Ըստ ամենայնին, նվազել է միայն ամուսնությունների թիվը։ Նախորդ տարվա 32-ի փոխարեն այս տարվա նույն ժամանակահատվածում գրանցվել է 24 ամուսնություն։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 26-ից 29-ը շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում և լեռնանցքներում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն, 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հարավարևմտյան շրջաններում 8 մետր վարկյան արագությամբ կլինի, 26-ից 28-ն առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 26-ի, գիշերը կբարձրանա 8-ից 10-ը աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, այստեղ ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, այստեղ սնդիկի սյունն արավոտյան ժամերին կգրանցի 4 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, սպասվում է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանևանում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, այստեղ արավոտյան կդիտվի առանց տեղումների եղանակ, երեկոյան կողմ կդիտվեն տեղումներ ձյան տեսքով։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն արավոտյան ժամերին կգրանցի 7 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում են տեղումներ, տեղ-տեղ կդիտվի անպամածություն։ Երևանում հունվարի 26-ից 29-ը սպասվում է ձյուն, 30-ին առանց տեղումների եղանակ է կանխատեսվում։ Այստեղ գիշերը կանխատեսվում է 5 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Վարդենյանց լեռնանցքը դժվար անցանելի է Վայոց ձորի, Արագածոտնի, Կոտայքի և Արարատի մարզերում, Շիրակի մարզի Գյումրի և Արթիկ, Լոռու մարզի Վանաձոր և Սպիտակ քաղաքներում, Շիրակի մարզի Ամասիա գյուղում առկայան տեղումներ ձյան տեսքով։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։